Բարև ձեզ սիրելի բարեկամներ, Երևանում 2020 թվականի հունիսի 27-ն է, շաբաթ, առավոտյան ժամը 10-ը, Կալիֆոռնիայում, որտեղ մեզ դիտում են AABC և Նուր հեռուստաընկերություններով, դեռ ուրբաթ երեկո է, հունիսի 26-ը, և այս ժամին, ինչպես միշտ, մենք դուրս ենք գալիս գալիքի սպասումը հաղորդաշարով, հերթական հաղորդումով, որը վարում են երկուսով քաղաքական գիտությունների դոկտոր Լևոն Շիրինյանը և փիլիսոփայական գիտությունների տեխնացու Տիգրան Հարությունյանը։ Հիշեցնեմ, որ մենք ուղիղ եթերում ենք, դա նշանակում է, որ մեզ կարելի է զանգել էկրանին նշված համարներով, ինչպես նաև մեր հաղորդումը հեռարձակվում է YouTube-ով և Facebook-ով, կարելի է գրառումներ անել այնտեղ և մենք կհետևենք ձեր գրառումներին հաղորդման ընթացքում։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր հովանավորներին, որոնք որ իրենց փոքրիկ հովանավորություններով օգտակար են լինում այս հաղորդաշարի և ընդհանրապես մեր հեռուստատեսության հետագա զարգացման համար։ Այդ հովանավորությունները թույլ է տալիս անել YouTube-ը, հնարավորություններ կա պարզապես ձեր հովանավորությունները մեզ ուղարկել, մենք շատ շնորհակալ ենք դրանց համար։ Եվ այսպես, պարոն Շիրինյան, անցավ ևս մեկ բուռն շաբաթ, ինձ մոտ այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ կարծես թե հեղափոխական իշխանությունները ուշքի են եկել և վերադարձել են 2 տարի առաջ այդ հեղափոխական նոր իրավիճակը և սկսել են կարծես թե զրոյից անել այն, ինչ պետք է անեին սրանց 2 տարի առաջ։ Կիսում եք արդյոք դուք այս տեսակետը, թե այլ տրամաբանություն եք տեսնում այն ամենի մեջ, ինչ որ կատարվում է հիմա։ 100%-ով ձեր ասածն է, պարզապես իշխանությունը։ Ես կարող եմ հետազոտական փակագից բացեմ, որ քաղաքականությունը վարվում է կոնկրետ իրականության մեջ, քաղաքականությունը վարվում է ժամանակի հաշվառումով, երբ որ դրանք իրար հետ չեն համընկնում, կարող է աղետ լինել, կարող է չլինել եւ այլն։ Ես կարծում եմ, որ հեղափոխական ուրեմն գործկումի հետևանքով ծնված իշխանությունը լավագույն հաշվարկ արեց, ես ձեզ մոտ եմ ասել, ինձ միշտ հիացրել է շարժման օրերից հեղափոխության առաջնորդի քաղաքական արվեստի ուրեմն ըմբռնումը, տակտիկական մարտավարական սկզբունքները եւ կիրառվեց այն, ինչ պետք է կիրառվեր, բայց մի քիչ էլ այստեղ գլուխ կովեմ, էլի, չագերտն եմ անշտել, սկսվեց հեղափոխական այդ կառավարության կողմից ընդհանրական ասենք ավտորիտար մեթոդների կիրառություն, ինչ որ ես պնդում էի, չէ, 2 տարի է, որ դեմոկրատական ընթացակարգով դեմոկրատիա չի հաստատում, բացառված է, դա բերում է պետության քայքայման, այս ուրեմն նախկին ոճրային շրջանակների ակտիվացման եւ պատրանքների առաջացման, որ իրենք կարող են տապալել իշխանությունը, որովհետեւ այս Հայաստանում կարծում եմ, որ ճշգրիտ պիտի իմանանք, այսինքն մենք վերլուծության մեջ պիտի լինենք ճշգրիտ, որ ոչ թե նրանք իշխանության են ձգտում, դա անհետեթություն է, այլ իշխանության տապալման են ձգտում, թեկուզ երկիրը հանձնվի մեր ողերին բարեկամին կամ ողերին թշնամուն, իրենք սա են անում, իշխանության տապալում եւ իրենց հաշվարկների մեջ սխալվեցին մեկ, իշխանության թուլություն դիտելով երկար ժամանակվա տատանումները, տարընթացությունները եւ նաեւ արհամարանքը նոր իշխանության տարիքի երիտասարդության վրա։ Սա հայ ժողովուրդ ընդհանրապես հսկայական զանգված արմատական սխալ է գործում։ Տարիքը նկատի ունենալով արժևորել ուրեմն քաղաքական կյանքի որակը նաեւ հանրապետություն իրականացվող փոփոխություններն ինչու, որտեղ Հայաստանը աշխարհաքաղաքական տարընթացությունների կոնկրետ կենտրոնում է, կիզակետում տարածաշրջաններից է եւ այստեղ ճշգրիտ հաշվարկներ են պետք։ Եթե դուք նկատել եք, իմ քննադատություն իշխանությանը միշտ եղել է, բայց եղել է չափավոր։ Որտեղ ես ընդունել եմ այն, որ մենք չենք կարող մեզ շռայլություն տալ, իշխանությունը գործեց այդ տեսակետից, այն որ ձեր ասածը 100%-ով է, իշխանությունը վերադարձավ հեղափոխության իդեալների իրականացմանը, բայց
իմ լրացումով ասեմ, ավտորիտար մեթոդներ, ուրիշ կերպ չեղավ եւ ակնհայտ է որ մինչեւ 3 ուժային ուրեմն պատասխանատուներին չփոխելը ոչինչ ըստ էության չարես, դա նշանակում է որ այս կիսասովետական, կիսաչեկիստական եւ այլ իրականությունը իշխանության հավանաբար ռեսուրս չէր տրամադրում քայլեր անելու համար, կա նաեւ այդ բաց ասենք, էլի ռուսական գործոնը կա, Հայաստան չի կարող հաշվի չառնել, մինչեւ Չամրանը, հետո ոչ թե հաշվի չի առնել, կլինի շահերի համատեղում ինչ-որ ես եմ ուզում եւ հրաշալի գործը գնա, այնպես որ պիտի ողջունել, բայց ես մեր ժողովրդին ասելիք ունեմ մի հատ, ուրեմն որն է դա, այս մանավանդ այս որջի սահմանադրական դատարան այդ փուչիկի պայթեցումից հետո իր այս նախագահ կոչվածով, որը կարծում եմ այդ դիմադրում է ոչ թե Սերժին եւ ուրեմն Ռոբերտին ավելի լավ ծառայելու պարագայով հավանաբար անձնական հարց ունի, այն յուրացումները, որի մասին խոսվել է, հավանաբար գիտի որ քրեական օրենսգրքի հետ գործ ունի, դրա համար էր ցկվում, կաշին փրկելու համար։ Ու եթե այդպես չլինի, ես ուրախ կլինեմ։ Բայց հիմա մի բան է, արդեն հակահեղափոխության հակագրոհը եղել է, բացարձակ տաբալվել են, բացարձակ։ Ոչ մի վերլուծություն մի արեք, թե դրանք ինչ են խոսում, ինչ են ասում, այնտեղ էլ ըստ վերակենդանացման իր նշանները ցույց տալիս, Սերժ Սարգսյանը շուտ հարցազրույց է տալիս երկրի ապագայում։ Ժողովրդից բացարձակ մերժվածը ժողովրդի անունն է օգտագործում։ Պետք է խայտարակություն է, հասկանում եք ոնց է։ Եվ հիմա այս պարագայում բերեք կոնստրուկտիվ մտածենք, ինչ կարող ենք անել երկրի մոդեռնիզացիան։ Հիմա մոդեռնիզացիայի փուլ է սկսվում, արդիականացման։ Ինչպեսի ուղղությամբ գնամ ենք, պարտավոր ենք մտածողություն ուղղորդենք դրան։ Ես մեր ժողովրդին առաջարկում եմ, հերիք է անցյալին նայել, որտեղ այդ անցյալի հարցը իշխանությունը փակեց հարվածով եւ ճշգրիտ հարվածով։ Ակնհայտ է, որ ուժային կառույցները չափազանց հավատարիմ են վարչապետին կասեի, ես ենթադրում եմ կիսում են վարչապետի աշխարհայացքը, կիսում են, որտեղ այդ ուժեղությունը նա ֆիզիկական է, բանը ուրիշ պարագայով ենթարկվելու վրա է եւ երեքի փոփոխությունը բերեց այն բազանկա, ես նաեւ եթերով գիտեք որ ցես մոտ եմ հայտարարել, կոչել եմ Ալեր Սփյուռքին, նաեւ մեր հայրենագիցներին տեղում առաջին նախ պաշտպանեք, տերեղեք ձեր հեղափոխությանը, կողքին կանգնեք վարչապետի այնքան ժամանակ, ինչքան նա կարող է կլինի վերափոխումների հեղափոխական կամ դեմոկրատական ընթացակարգը, ես դա ասել եմ նաև իմ արդեն իմ կողմնակիցներին եմ ասում, նաև աշնան ակտիվացող Հայաստանի քրիստոնեա-դեմոկրատական կուսակցության բոլոր ենթադրյալ նախկին անդամներին եւ ապագա անդամներին, գոչ եմ անում, մենք հստակ տեսակետ ունենք եւ կարծում եմ դա ամենաճիշտն է, որպես ինքնուրույն բևեր էլ բառը չեմ ասել, ինքնուրույն կառույց, որը ոչ մեկ հետ չուզում միանալ, բայց լինելով հեղափոխության ուժերի հետ, ուրեմն բարեկամ եւ այլն, ուրեմն բերեք, ուրեմն կանգնում ենք հեղափոխության իդեալների պաշտպանության տեսակետի վրա, սատարում ենք վարչապետին բոլոր վերափոխումների հարցով, անձամբ իրեն, ինչու, որովհետեւ մենք տեսանք, հիմա ձեր ասելով արդյունք ենք ամփոփում, 2-3 ամսում այդ ամբողջ հարվածի ուժը կոնկրետ վերաբերում էր ուղղված էր վարչապետի անձին, վարչապետի ընտանիքին եւ այլն, էլի, որտեղ նորմալ ընտանիք չեն տեսել, որ նորմալ ներկայանան, ժողովրդի մեջ մի քիչ բան կա, էլի։ Հիմա այս հարցերը ուրեմն մենք այսպես գնում ենք դեպի նոր ընտրություններ, ես իմ տեսակետը ասել եմ չեմ թաքցնում, Հայաստանը համայն հայությունով նաև քննադատելով, պահանջելով, լինելով պահանջատեր իշխանությունից, բայց հեղափոխական իշխանությունից պարտավոր է գնալ ժամկետային ընտրությունների 2-3 տարի հետո ուղիղ ժամկետին եւ ուրեմն այս բոլորը շրջանում նախապատրաստական բոլոր աշխատանքները պիտի լինեն երկրի արդիականացման, պաշտպանողության ամրապնդման, այս կորոնավիրուսի ճգնաժամի հաղթահարման եւ միաժամանակ կոնստրուկտիվ ծրագրերով գնում ենք ընտրություններ, բայց ժամկետային։ Ես ենթադրում եմ, Տիգրան ջան, որ վարչապետը կունենա այնքան ռեսուրս, լեգիտիմության, որտեղ ինքը տեսեք, ինքը եւս վերափոխվում է։ Մարդիկ կյանքի մեջ իրենք փոփոխվում են։ Հասկանում եք ոնց է, փոփոխվում են դրական իմաստով, լավ, զարգանում են, աճում են։ Եվ մեր աչքի առաջ այդ աճը կա եւ նա կարծում եմ երկրորդ անգամ կդառնա վարչապետ եւ երկիր կունենա կայունություն։ Ես ենթադրում եմ եւ կարծում եմ չեմ սխալվում։ Այսինքն
ձեր ասեց նրանով, որ այո, հունավորվում է, մենք պիտի օգնենք, որ հունը լայնանա, բան լինի, նաև այստեղ լրատվամիջոցների մեջ է խնդիրը, հիմնական, նաև, որտեղ այս քայքայիչ աշխատանք, որ անում են, սեփական բոլորը գիտեն լրատվամիջոցներն են, դրանց ֆինանսավորման աղբյուրը իշխանությունը պարտավոր է բացելու, որտեղ Հայաստանում աղքատ երկրում, կրկնենք Լևոն Հայրապետյանում, որ աղքատ լինելը վատ բան է երկրում, բայց աղքատ երկրում հարուստ լինել շատ ավելի վատ բան, այսպիսի հարուստ, ուրեմն այդ մեդիա ռեսուրս կոչվածը չպիտի օգտագործի պետության հիմքերը քանդելու, իբրև թե չգիտեմ ինչի համար, եւ ուրեմն հակաբաների համար, նաեւ պիտի ողջունել հավանաբար նախապատրաստող նախագիծը եթերի կարգավորման վերաբերյալ եւ դանջեն հանցան հանձնաժողովից որ բաց գործեն քննարկում կազմակերպեն որտեղ մենք հարցեր ունենք նաեւ կարծեմ լանդապանն էլ հարցեր ունի որոնք պետք է կարգավորվեն ուրեմն մենք գնում ենք մեր պետության կարգավորման ճանապարհով բայց մի ընդհանրական բան ասել վերջացնեմ ռազմական դեմոկրատիայի շրջանակներում սա այնպեսի մի պատգամ է որ ժամանակի մեզ է թողել Հակոբ Մանանդյանը ռազմական դեմոկրատիա ոչ են բարձ է թափթփված եւ այլն դեմոկրատիա անվան դա կարգավորող ինչ որ քրիստոնյա դեմոկրատիա աշխարհացքի մաս է չափավոր լիբերալիզմ չափավոր պահպանողականություն սա նոր պահպանողականությունն է ըստ որ ամեն ինչ լավ է իշխանությունը թողի գործնանի մենք էլ քննադատենք այլ ընտրանքներ կայացնենք ինչը կվերցնեն ինչը չեն վերցնի վերջին հաշվով ուրեմն իրենց գործն է ինչի համար, որտեղ առաջնային մանդատն իրենք ունեն։ Ուրեմն մեր Երևանում կա 100,000 հայ, 200,000-ը բոլորն առաջարկանում ուզում անպայման իր առաջարկն անց։ Այդպես չի լինում իշխանությունը սովորաբար անում է այն ինչ որ իրենն է, բայց իշխանությունը պարտավոր է այս բոլոր սպեկտրը ներառել, քննարկել, նաև սպյուրքի նկատմամբ կոնկրետ քայլեր են պետք, կոնկրետ։ Մեր երկրում հայրենադարձության հարցը պիտի սկսելու նախապատրաստական բոլոր աշխատանքներն անել։ Դա նշանակում է օլիգարխիան պիտի մեռնի, օլիգարխատը պիտի մեռնի, գողապետությունը պիտի մեռնի, դիմադրողները, կոնկրետ եմ ասում, պիտի ոչնչանան, գոնե բարոյապես, ինչպես որ բարոյապես ոչնչացավ սահմանադրական դատարան կոչված դեկորացիայի նախագահան իր թիմով, եւ այս դրաթը ուզում եմ ասել, որ կարծում եմ այստեղ խնդիրը լուծվել է ժամանակավոր իմաստով, որտեղ ըստ էության մենք նոր սահմանադրություն որ խոստացվել է, այնտեղ իսկականը մոդելի մեջ կտեղավորենք, կունենանք սահմանադրական նախագահ, բայց ես կարող եմ մեր ժողովրդին ասել, որ ով ժամանակավոր պաշտոնակատարը, կարծեմ Աշոտ Խաչատրյանն է, հայտարարվել է, հայտարարության եմ ասում, դա մի բարոյական, ես լավ եմ ճանաչում, էլի, գիտելիքներով բավականին հարուստ եւ համեստ անձնավորություն է։ Ես կարծում եմ, որ եւ շնորհավորում եմ։ Մենք Ռուբիկոնը այս ճահիճից արդեն անցել ենք, որոշումը կայացրած է, եթե իմ լսածը ճիշտ է, որ Աշոտ Խաչատրյանն է դոկտոր պրոֆեսոր իրավագիտության, ուրեմն իրականում կարող եմ ասել այնտեղ հայտնասերներ կա եւ ինքը իր պարտականությունը կկատարի։ Ոչ թե պետության դավատիր քայքայման գործով կզբաղվի, ինչ-ինչ պատճառներով Իսպաներոս այս բարակայում նաև օրենքը պիտի լինի ժամանակին սրանց աշխատավարձերը թոշակները պիտի կարգավորել։ Սահմանադրական դատարանը թոշակների առումով իր անցյալի Սերժին լավ ծառայելու համար, այսինքն ոչինչ չանելու բարակայում երևի բանակի բյուջեից ավելի շատ թոշակ է ստանում։ Գեներալը երազի է թոշակի աշխատավարձի մասին։ Ինչ որ սրանք թոշակառուներն են, որոնք այս երկիրը հասցրել են այս վիճակին, իրենց նաև չիմացականությամբ առանձնապես միս գիտելիքներ չունեն շատերը։ Մենք ոնց, այսինքն սրանք պետք է կարգավորվեն եւ նոր իշխանություն պետք է անի։ Այսպես ամփոփիչ հետեւյալն ազգային ժողով առաջնային մանդատով միակ մարմինն է, միակ նրա ցանկացած որոշում, հա, միջազգային օրենսդրության շրջանակներում, ես դա ասում եմ, որովհետեւ մենք հակասություն չունենանք աշխարհի հետ, ցանկացած որոշում Հայաստանում գործադրելի է, այդ թվում նաեւ սահմանադրական դատարանի ֆոկուսնիկների հանդեպ։ Շատ լավ, պարոն Շինյան, ես կուզեի մենք այսպես պայմանականորեն մեր այս 2-3 տարվա ընթացքում արված հաղորդումները բաժանեինք երկու մասի, ուրեմն վերլուծություն որոշակի իրավիճակի եւ ասենք ինչ որ քայլերի առաջարկություններ, որոնք պետք է անեին հեղափոխական իշխանությունները, դա այսպես մարտավարական խնդիր է, թե ինչպես են լուծում,
Ասենք ես հիշում եմ ձեզ, որ դուք բազմիցս այստեղ ասել եք, որ պետք է հեղափոխական տրամաբանությամբ, հեղափոխական ճանապարհով, նույն ասենք այդ համանրության փոփոխությունը հենց խորհրդարանով եւ այլն։ Եվ կա ընդհանրապես երկրորդ մասը, որը շատ ավելի կարևոր է, դա երկրի տեսլականի հարցն է, այսպես մեկ բառով ասած, ինչպիսի երկիր պիտի կառուցվի եւ ուրեմն ելնելով նրանից, թե ինչպես է, ասենք, ժամանակակից իշխանությունը պատկերացնում այդ երկիրը, համապատասխան ուրեմն գաղափարների քննարկումներով, գաղափարների տալով, ինչու՞ չէ նաեւ գուցեև ուրեմն քաղաքական բոլոր գործիքներով փորձել երկիրը դարձնել այդպիսի։ Ես առաջարկում եմ հիմա մենք դուրս գանք կարճատև գովազդային դադարի, որից հետո կփորձենք այնուամենայնիվ անդրադառնալ ավելի կարևոր մասին, դա երկրի տեսլականին եւ փորձենք հասկանալ ինչով է այսպես հիմնականում տարբերվում ուրեմն քրիստոնյա դեմոկրատական կուսակցության գաղափարները, ասենք իմ քայլի գաղափարներից ապագա երկրի գալիքի ուրեմն մեր սպասումի մեջ։ Սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է, Նոյան Տապանի գալիքի սպասումով հաղորդաշարը Լևոն Շինյանի եւ Տիգրան Հարությունյանի հետ։ Պարոն Շինյան, վերադառնամ նախորդ բաժնի վերջում արտահայտած իմ մտքին։ Կարծես թե հեղափոխական գործողությունների տրամաբանության ձեր առաջարկությունները աստիճանաբար իշխանությունը վերցնում է եւ սկսում է ընթանալ այդ ճանապարհով, ընդ որում ես ասեմ, որ ցավոք սրտի այդ հապաղման մեջ, որը գուցե եւ որոշակի իմաստ ուներ մարտավարական տեսակետից, որովհետեւ որքան էլ մենք ձեր հետ միասին վերլուծենք, մենք միևնույն է չենք տիրապետում այն ծավալի ինֆորմացիային, որը տիրապետում են, ասենք, իշխանությունները, եւ իրենց այս կամ այն գործողության մոտիվները մենք կարող ենք կռահել ընդամենը, բայց վերջնական իմանալ չենք կարող։ Եվ այսպես ուրեմն իշխանությունը սկսեց գործել այնպես, ոնց որ խորհուրդ էր տալիս, ասենք թե քրիստոնյա դեմոկրատական կուսակցության ապագա առաջնորդը։ Հիմա անցնենք հարցի երկրորդ մասին։ Ինչպիսի երկիր պիտի կառուցվի, որովհետև եթե չկա նախնական գծագիրը, չկա այդ հայտարարված պլանը, թե ինչ է արվում, ցանկացած գործողություն կարող է համարվել իրավաչափ։ Ես օրինակ, եթե հիշում եք, անցյալ տարիներին հենց ձեզ հետ միասին զրույցներում ասում եմ, որ դուք իսուր եք մեղադրում Սերժ Սարգսյանին կամ Քոչարյանին։ Նրանք արդյոք ձեզ խոստացել են որոշակի տեղ տանել ու չեն տարել։ Ոչ, իրենք չեն խոստացել ոչ մի բան ձեզ։ Բայց փոսը խոստացել էին։ Փոսը խոստացել էին։ Դե հիմա փաստորեն էս իրավիճակն է։ Իսկ ուր ենք գնում մենք նոր իշխանությունների հետ միասին, ինչպիսին է լինելու մեր երկիրը, ասենք, սրանից 5 տարի կամ 10 տարի հետո։ Միանշանակ արարչագործական է լինելու, սա ասենք որպես տեսլական։ Ես կուզենայի այդ բառը եւս դուք մի հատ բացատրեք, որովհետեւ դուք խոսում եք արարչագործական, արխետիկային այդ բաների մասին, բայց մենք չենք բարձաբանել այդ բառը։ Տեսեք ինչն է հարցը իմ պատկերացումով։ Մենք եւս ֆորս մաժորային իրավիճակում հայտնվեցինք եւ այս հաղորդումներ նախաձեռնեցինք։ Ինչու՞։ Որովհետեւ եթե երկրում գնում են արտակարգ process-ներ, գործընթացներ եւ իշխանության տապալման ուղղակի քաղաքական կուրս է վարում եւ երկրում հիստերիա է առաջացվում, նույնիսկ ստորագույնը կորոնավիրուսի բարական օգտագործում է կոռուպցիոն վիրուսագիրի կաշին փրկելու համար դոլարը, դղյակը, սիրասուն զավակի ճակատագիրը եւ այլն, էլի, չծնված ծորի փողերը փրկելու կուրս, դե մենք չենք կարող, չէ, մնանք այն ակադեմիական շրջագծի մեջ եւ քննարկենք հարցեր այդ իմաստով։ Դրա համար, քանի որ մենք ձեզ հետ միասին կարծեմ ճանապարհներ համաձայնվեցինք, որ երկիրը արդեն կուլմինացիան հակագրոհի անցել է, ուժային կառույցները օրինակ անվտանգության ծառայության երևի աշխատանք շատ ավելի արդյունավետ է տարել, ոստիկանությունը տեսնում ենք, մարդիկ եղած ռեսուրսով հավանաբար հալից են ընկնում, բացատրելով եւ այն էլ բարեկիրթ։
երբ որ նույնիսկ մի տկետ, հակա ուղեղով օրիորդ կամ կին, որը էկրանից ասում է դե պարետատունը եւ պահանջում է, ասում է, ապացուցիր, որ պարետատունը գործում է եւ կարող է ինձ պարտադրել։ Ասես այդ տհաս ցանկացած ինստիտուտ պետության մեջ ուրեմն գործում է ըստ կառավարության հրահանգների որոշման եւ նախագծերի, որոնք կյանք է կոչել։ Ուրեմն սա նույնիսկ ուրեմն ասեմ, սիրելի Տիգրան, բանը վերածվում է աբսուրդի թատրոնի բեմականացման այն չափով, որ տկետների մի ամբողջ համախում, մի մասը գիտակցաբար, մի մասը այսպես կներեք, այն հայտնի կենթանու համառությամբ հակաքարոզչություն այնքան արեցին այս կորոնավիրուսի պարագայով, վիրուսի դինել չլնելու, այդ դեմքը ծածկել չծածկելու եւ օրինակ ես եթե թույլ տաք ասեմ, ցավով ուզում եմ հայտնել մեր ժողովրդին մտերիմակույն ընկերոջ, մտավորական, պատմաբան, լավագույն հայորդի, էլի, ինքը իրեն հայ ժողովրդի ազատագրական կյանքի հետ զուլած Համլետ Գևորգյանի զոհվելու պատճառ եւ հարյուրավոր մարդկանց զոհվելու պատճառները նաեւ այս տկետները եղան, հակամարտիկ, որոնք գիշեր ցերեկ լինելով, չգիտեմ ինչ, առևտրական, անհայտ ծագումով, անհայտ մասնագիտության, իրենց չունեցած հեղինակության, ինչ որ ոլորտների տեզերքի հետազոտության մասնագետներ եւ հակաքարոզչություն արեցին եւ մարդկանց մի մասը մինչեւ հիմա չի ընդունում, որ կորոնավիրուսը գա, եւ դրան այսպես ասեմ, եւ մեր պատմագիտական, իսկական պատմագիտությունը լավագույն կորուստ կրեց։ Համլետ Գևորգյանը նաեւ դրա զոհ է եղավ, որտեղ ես չեմ տեսել, որտեղ գիտեք, հիմա հուղարկավորության ժամանակն ընտանիքի եւ որ հարազատներին ցավակցում են, որտեղ շատ մտերիմ ենք եղել, տասնյակ տարիներ։ Իրա բնավորությունն իմանալով կա, ես ենթադրում եմ վերեն նույնիսկ դա մի քիչ ազդել է, էլի։ Հասկանում եք ոնց է, եւ սա այս ոջրային ուղեղների, որոնք որ էկրանով դրած եւ ինադու, հայ թուրքերեն է, տեսեք, հակադրվում են։ Եվ հիմա այս ուրեմն բլոկը վերջացնենք, նաեւ առաջարկս կրկնելու եմ։ Իշխանությունը պարտավոր է ազգային ժողով քննելու։ Բարգավաճ Հայաստանը, այդ Բարգավաճ Հայաստան գուսակցության պատգամավորական խմբակցության ուրեմն ցույցի կազմակերպման բարական այն ազգային ժողովի դիմաց, երբ որ մենք տեսանք իբրև թե պետության օրինականության եւ այլնի համար պայքարողների մի խումբ, որ ըստ էության իր օրինակով դարձավ հակապետական, չընթարգվելով պարետատան որոշումներին։ Հասկանում եք ոնց է։ Հիմա այս հարցը քննվելու է թե չէ։ Խոսում են չգիտեմ ինչերից եւ այլն։ Ուզում եմ, բայց այս էջը ցավալիորեն այսպես եւ մեր հայրենագիցներին ես ուզում եմ ասել, ենթարկվեք իշխանություններին, էլի։ Իրականում դրանք ձեր իշխանություններն են, եթե դուք չեք տեսնում, ես ոչ շահառուն եմ, ոչ իշխանության մաս եմ եւ այլն, բայց ես տեսնում եմ էկրանից թե մարդիկ հալից ընկել են, բացատրելով, ասելով։ Դուք Սերժի ժամանակ այդպեսի ոստիկան եք տեսել, որ գարձես բարեկրթորեն ասել մի բան եւ դուք սկսեք բացատրելը, տեսել եք մեկին, հա։ Եվ հիմա սկսել եք հակագրող ոստիկանության եւ անվտանգության ուժերի հանդեպ ձեր ոչնչությունը ցույց տալու համար։ Այն ժամանակ ասամանադրական դատարանի անդամ մի հիշում եք, որ որևէ որոշման դեպ որևէ անգամ որևէ խոսք է ասեն։ Հա? Լատինական Ամերիկայի նման կվերցնեին, կկորցնեին, չէիք էլ իմանա որտեղ եք, ինչ եք։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, կարգավորվեք, երբ պետությունը պետք է վերածնվի, պիտի ենթարկվեք, պարետատանը պիտի ենթարկվեք, բան պիտի ենթարկվեք։ Իսկ իրավաբան մարմինները պիտի դիմել, օրենքը կիրառեք այնպես ինչպես կա, մի խախտում արեք, բայց օրենքը կիրառեք։ Մենք պիտի սովորենք օրենքով ապրել, վերջ։ Եվ սրանից ոչ մեկնաբանություն չպիտի լինի։ Չի կարող ամեն մի տհաս օրենքի մեկնաբանություն զբաղվել ժամերով։ Ոնց որ զինվորականն է, չէ, հրամանը կատարի հետո քննարկես։ Հիմա ասեմ մեր հարցին, որտեղ ցավալի է, անիմաստ զոհեր եք տալիս, հասկանում եք ինչ կա, բայց այստեղ մի բարակայել կա, ես դա ուզում եմ ասել, այդ զոհերի շատությունը եւ կորոնավիրուսի վարակվածների շատությունը ունի պատճառներ տարբեր։ Կարող եմ ասել նաեւ սա 90-ական թվականների սերնդի ողբերգությունն է, վատ սնվելու, վատ ապրելու, ներվային եւ այլն, այս բոլորը արտացոլվում է այսօրվա կյանքի մեջ։ Հասկանում եք ոնց է, կյանքի որակ հասկացությունը արդեն ցույց է տալիս, թե Ռոբերտա Սերժական, Լևոնական ռեժիմը ինչպիսի
իմունային համակարգով քաղաքացիները աճեցրել, որոնք վիրուսի առաջին հարվածներին անգամ չեն դիմանում։ Սա սրանով է մեր պարագան, որ բարձր է։ Հասկանում եք, եթե մենք գիտենք, չէ, եթե քաղաքացին նորմալ կյանքով ապրել, նորմալ սնվել եւ այլն, եւ սևի խավարի իշխանության թագավորության տակ չի աճել, նրա դիմադրողականությունը բարձր է։ Այ բարեկամներ, այդ որ շատ է, նաև պիտի վերադառնա գողապետության շրջանի իմունային համակարգի դրսևորումն է ֆիզիկական իմաստով, ինչ որ չափով։ Հիմա փակենք այս էջը, ձեզ հետ միասին, որ մենք առանձնապես չենք էսիգրում, ես ասեմ հետևյալը, որ այո, մենք ձեզ հետ խոստացել ենք, թե ֆորս մաժոր առաջացավ չենք կարող։ Մենք բարբերաբար ներկայացնենք ոչ միայն քրիստոնյա դեմոկրատական կուսակցության աշխարհընկալումը, այն ուրեմն առաջարկներ, այլ նաև որպես մասնագիտական վերլուծության իմաստով նաև մնացած կուսակցությունների պլատֆորմն այնքանով որքանով մեզ հասնում է, այնքանով որքանով դա տեսություն է, մնացած իրենց գործն է, չմիջամտելով։ Ես կուզենայի Դեսպես ասեմ, սկսենք էլի Տիգրան ջան։ Ես դեմ չեմ որ սկսենք, բայց ես կուզենայի որ մենք միջև սկսելը մի տեսական հարց քննարկենք։ Ընդունենք երկու քաղաքական ուժ կամ մի քանի քաղաքական ուժ իրենց պատկերացումները ունեն պետության ուրեմն կառուցվածքի վերաբերյալ տարբեր այս տեսական խնդիրը միջև չլուծվի հաջորդ քայլը մենք չենք կարող անել հիմա ասենք օրինակ իմ քայլը կուսակցությունը ունի իր ուրեմն տեսլականը որոշակի չնայած մի քիչ դժվար է պատկերացնել որովհետև ըստ էության հա իրենք առանձնապես դրա վրա կանգ չեն առել կամ ցույց չեն տալիս հիմա կա եւս մեկ քաղաքական ուժ կամ երկու քաղաքական ուժ որոնք որ տարբեր տեսլականներ ունեն արդյոք խորհրդանական պետության մոդելը թույլ է տալիս, որ այս քաղաքական ուժերի առողջ մրցակցության քննարկումների, բանավեճերի արդյունքում ընտրվի ինչ-որ կոնսենսուսային մոդել, թե դա հնարավոր չէ, պետք է պարզապես հաղթել ընտրություններում և տանել քո մոդելը սարքել։ Այստեղ հարցի իմաստը հետևյալն է, ցանկացած մոդելի մեջ եթե ինչ-որ զիջումների ես գնում քո հակառակորդին ինչ պատճառներով, դու ստանում ես ոչ ամբողջական և ողջ տրամաբանական կերպով այսպես ամփոփված համակարգ։ Ասենք օրինակ պատկերացրեք դուք ուզում եք ասենք թե կառուցել ասենք սահմանափակ լիբերալ և պետության կողմից կարգավորվող որոշակի մոդել, բայց բանավեճերի արդյունքում այդ կարգավորման մասը զիջում եք ձեր հակառակորդներին։ Ստացվում է, որ ձեր մոդելը չի աշխատի, իսկ այն մյուսն էլ չի աշխատի։ Այս խնդիրը ինչպես է լուծում խորհրդարանային պետությունը։ Տեսեք ինչ կա, ըստ էության դա այն սկզբունքային հարցն է, որը ելակետային է, չէ՞, այդ կոնսենսուսը ինչի վրա է առաջանալու։ Դրա համար որպես կանոն պետությունները, ովքեր որ այլևս սահմանադրություն փոփոխելու խնդիր չունեն, որովհետեւ մի ճիվաղին միսով փոխարինեն հետո։ Հասկանում եք, այս խնդիրը չկա, պետություն կայացնելու խնդիր կա, արժանապատիվ լինելու, նաև դերակատար առաջի դեմքի արժանապատիվ հետ կառավարման շրջանում ապրուստի հայրենիքում, ինչպես որ Ամերիկայում լինում է, չէ՞, ամեն մի նախագահ փառահեղ ձևով ծառայում է իր հայրենիքին իր ընտրաշրջանից հետո, ինչպես ուրիշ տեղեր է։ Հիմա ինչն է հարցը, որպես կանոն պետությունները սահմանադրություններն ընդունում են սահմանադրական ժողովներով, ոչ ազգային ժողովով, ոչ կոնգրեսում եւ այլն, որպես կանոն։ Սահմանադիր ժողովն է, որ պետք է այս հարցերը լուծի։ Հիմա ինչու համար, որպես այնտեղ իշխի գիտակաղաքական փաստարգ է եւ ոչ քվերների թիվը, որովհետեւ մենք գիտենք, որ մենք խնդիրներ ունենք ոչ միայն գիտելիքի հարցով եւ նաեւ օտար պետությունների միջամտության այլ պարագաներով։ Օրինակ, ես մի քիչ կարող եմ վերացական բան ասեմ, իշխանություն կընդունի թե չէ։ Կարելի է ստեղծել առաջադրանքը տալ, այո, ասենք, սկզբունքների իմաստով, այո, խորհրդարանական հանրապետություն, վերջ։ Սա պիտի լինի, որտեղ նորից
նորից տա գիտեք էլ ինչ առաջացնում։ Մանավանդ այս 2 տարին ապացուցեց նաև մենք մենակ բացասականը չտեսնենք այս բացախոսության մեջ դիտավորյալը տեսեք ամբողջ աշխարհում եք հայ ժողովուրդը լծվել է պետություն կայացնելու տեսակետին եւ սկական խորհրդարանական դիսկուրս է խոսույթ է առաջացրել կարծիք են ասում քննարկում են եւ այլն սա մեր ժողովրդին շատ հոգի հարազատ է շատ հոգի հարազատ է դիսկուրսի իմաստով բայց պետությունը պատրաստ էր թե չէ խորհրդարանականին այն ժամանակ էլ եմ ասել հիմա էլ եմ ասում պատրաստ չէր բայց Սերժ իր համար արեց եւ այդտեղ վիզ ջարդեց թող չնեղանա որտեվ հաշիվ չի որտեվ սրանք հաջորդի կյանքի հետ կապ չունեցող մարդիկ են ըստ էության հիմա ինչ եղել է նորից երկրորդ վերադարձը սխալ է կարծում եմ եւ դրա համար պետք է խորհրդարանական սա ելակետ ընդունում ենք ընդունում ենք որ օրենքի սխեմատիկ իմաստով ասեմ ճիշտ է ոչ թե անգլոսաքսոնական հա իրականության մեջ դե աշխարհում էսպես բաներ կան էլի այդ նորմերի մեջ աշխատելը այլ այսպես ցամաքային Եվրոպա ինչու խնդիրն ինչի մեջ է ցամաքային պետությունը կարող է ծովային պետությունը իր շատ արտոնություններ թույլ տալ ծով իրեն պաշտպանում է այսօր ծովը նպաստավոր է աշխարհի հետ հարաբերվելու քան ցամաքային պետություններ դրա համար ես առաջարկել էի որ մոդելի իմաստով մեր պատմական անցյալի ընկալումը որովհետեւ դրա համար եմ շատ խոսում մեր փառահեղ ամենաիմաստուն հավանաբար իմ կարծիքով արքայի տեսլագանը Արտաշես առաջինի որ առաջին Հայաստան դարձրեց այդ ամբողջ լեռնազանգվածը պետություն դարձրեց եւ այլն ուրեմն այս տեսլականները գիտելիքներն ունենալով կանգնել գերման-ավստրիական պետության մոդելի վրա այդ արդեն այստեղ գալիս է սահմանափակություն ինչու Գերմանիան ճիշտ է հզոր է ինքն է ագրեսորը պատերազմն ինքն է սանձազերծում բայց մեկ է երկու կողմից շրջափակված է խնդիրներ ունի եւ այլն եւ դա այն անչափ լիբերտարիանիզմ են ասում լիբերալիզմ էլ չի այս չափերից կարգավորում է դրա համար ես եթե պարամետրերը ճշտում ենք մնացած արդեն աշխատող առաջինը գիտության քաղաքականության մասնագետներ հարցերը բարձում են լավագույն իրավաբաններով որոնց մեջ սովետական իրավաբան չպետք է լինի հոգով սերտով չպետք է լինի որտես այստեղ մի սկզբունք կա մեր ժողովրդի համար ասեմ հետևել ինչու եմ ասում ինձ ոչ հակառուսականությունն է հետաքրքրում ոչ հակասովետականությունը ոչինչ չէ ես անձամբ նաև պատասխանեմ որոշ տհասների հարցերին ես որոնում եմ բալանսը Հայաստանի Հանրապետության շուրջ ինձ հետաքրքրում է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը եւ մեր ժողովրդի բարգավաճում աշխարհում են ուրիշ ոչինչ եթե մեկը իրեն հակա է դիտում իրա գործն է բայց ես հակագործ չեմ անում իմ անում եմ մնացածը բայց ես ցույց եմ տալիս նաեւ այն պետությունները որոնք ողերին բարեկամի կարգավիճակով անընդհատ օգտվել են մեր վիճակի ծանրությունից եւ այլն Հիմա ինչ է, ասելիքիս իմաստը որն է, այս տեսակետները եթե մենք ընտրում ենք, մնացածը տեխնիկայի հարց է մասնագետները պիտի լուծեն, ներկայացնեն ազգային ժողովի քննարկման։ Այն ժամանակ ծեր ասած կուսակցություններն իրենց տեսակետը կասեն եւ այլն։ Սա նորմալ ճանապարհն է, սահմանադիր ժողով։ Ընդ որում հիշեք, առաջին հանրապետությունը, որ պարլամենտական էր, դասական, որոշում ուներ, որից հետո ոչինչ չի եղել, չէ՞, ըստ էության։ Որ Հայաստանի Հանրապետության սահմանադրություն եւ պիտի որոշի սահմանադիր ժողով է։ Հանրապետության գլուխը կերան ազգային դավադիրները, այսօրվա 5-րդ շարասյունը, հա, այսօրվա հեսիչները, ավիսներն եւ այդ բանը փակվեց, մտանք սովետական դա բան եւ այլն։ Բայց հիմա ասեն գլխավոր սկզբունքը, որն է լինելու այդ սկզբունքների մեջ։ Եվ հայկական իրավական բանը, պատմական զարգացումը եւ եվրոպականը, որոնք իրար հետ սերտաճած են, որտեղ մենք Եվրոպա ծնած ժողովուրդ ենք։ Մեր մշակույթ քաղաքակրթությունը եվրոպական է։ Այն ժամանակից, երբ Եվրոպա չի եղել։ Այսպես հա հռոմեացիներ, հույներ եւ այլն, Հայաստանը քաղաքակրթություն ստեղծած սնած երկրներից մեկն է։ Հետևաբար հետոյի պետությունները, որոնք մանուկ հասակ ունեն, նրանց այդ ամբողջը չի կարող մեզ բավարարել։ Եվ այստեղ եվրոպական կամ այսպես դեմոկրատական են իմ ասում, սկզբունքի մասին եմ ուզում ասել, որը հակադիր է սովետական ռուսականին, որն է դա։ Հիմա Ռուսաստանում դա երևում է, որպես սկզբունք իրավական։ Ուրեմն դեմոկրատական իրավական համակարգն ասում է սկզբունքը, որ կարելի է անել, երբ կամ պիտի անել այն, ինչ արգելված չէ։
Իսկ սա դեմոկրատական սկզբունքն է։ Այս հատուկ տգետներին դեմոկրատացած նախկինի իրավական համակարգի մասնագետներին եմ ասում, չագետներում եւ մասնագետ գիտնականներին։ Երկրորդ մասն է։ Իսկ ինչ ասում մյուսը, ոչ իրավական է։ Ասում է, որ կարելի անել այն, ինչ թույլատրած է։ Այսինքն կամ մի հատ բոյար ցանկը կազմում է 1000-2000 բան կարելի անել, մնացածից հետո պատժելի է։ Դեմոկրատական հասարակությունը, որ ես եմ ասում, եւ որ մենք մեր իրավունքից է բխում, գոշից, լամբրոնացուց, ում կուզեք, թվարկեմ, ուրեմն ունի սկզբունք, կարելի է անել այն ամենը, ինչ արգելված չէ։ Ասենք երկսեռամուսնություն չի կարելի, վերջացավ, հա, ենթադրենք, եւ այլն, այս սկզբունքները ձևակերպում սրանք չի կարելի։ Միասեռ եւ այլն, միասեռ չի կարելի եւ այլն։ Այս սկզբունքները թվարկում եք, որոնք հակահումանիստ, հակամարտկային են, նայեցեք, հակազգային են, սրանք չի կա։ Մնացածը ինչքան ինչ կուզես, օրենքը հետևում է ինչը չի կարելի որոշակի չափին, որովհետեւ հասարակությունը մնա ժողովրդավարական, հումանիստական եւ այլն։ Իսկ այնտեղ ինչ որ բոյար որոշել է, իսկ այստեղ բոյարներն են որոշում, օպրիչնինան, ասկը մերը չի սա։ Ես ոչ մի բան չունեմ իրենց հանդեպ։ Սա եվրոպական մշակույթ քաղաքակրթություն չի, իսկ մենք այնտեղ ենք։ Ուրեմն ասում է 2000 բան։ Ստալինն ասել է, որ կարելի հորը սպանել կամ չսպանել։ Ուրեմն այսպես վերջացավ։ Անում ես այդ մնացած էլ չի կարելի։ Շատ լավ։ Այս սկզբունքները, որ ընդունում են, չէ, հիմա առաջարկում ենք թող մասնակիցներ ունենք լավագույն։ Օրինակ դրա համար ասեմ նաև իշխանության առաջարկում եմ։ Ինձ համար չեմ ճանաչում, անհասկանալի է թե մեր այսօրվա իշխանությունները կարծեմ Վահան Հովհաննեսյան Գերմանիայում կրթված գերմանական իրավական դպրոցներում կրթված դաստիարակված քաղաքացի է։ Ինչու՞ չի ընդգրկվում սա Հայաստանում բանի այդ սահմանադրական շինարարության մեջ։ Մենք առավելագույն չափով այստեղ կարիք ունենք եվրոպական, հա, նորից որ մենք ենք պատմական իմաստով եւ այսօրվա քաղաքակրթական իմաստով, սրանք պիտի լավագույնս ընդգրկվեն սահմանադրական շինարարության աշխատանքների մեջ։ Ես խոստանում եմ, եթե որ կուսակցության բարագայով մենք աշնանը հայտարարություններ կանենք, կակտիվանանք, այս կարգի մարդկանց լավագույնս կընդգրկենք ուրեմն այս գործերի մեջ ինչու, որովհետեւ մենք ունենանք արդիական պետություն ձեր եւ բոլորի երազած Հայաստանը, ինչ, այստեղ սկզբունքային մի բան կա, մի նայեք սովետական անցյալին այսօրվա Հայաստանին։ Մեր ժողովուրդը շատ է ազատախոհ, ազատության տենչը մեջն է։ Այս անարխիզմն էլ որ կա, ազատության չարաշահման հետ կապ ունի։ Հայ ժողովուրդն այդպեսին է, ընդգրկեք աշխարհով մեկ եւ աշխատեք սովետական իրավաբաններ, թաքնված չլնեն մեջը։ Այսօրվա տերմիններով դրանց ուղեղը փչացած է։ Ես չեմ վիրավորվում, դա չեն հասկանում։ Նաև այստեղ ուղղորդում կա, հիշում եք, կարծեմ ձեր դուք էլ կհաստատեք, չէ՞ ոնց էր։ Մենք հարցնում ենք ուսանող ժամանակ օրինակ դու ինչ ես ուզում։ Ընկերներ ենք էլի, ինչ ես ուզում իրավաբան դառնանք։ Մեզ մասի պատասխանն ինչ է, որ լավ ապրենք։ Հայաստանում հնարավոր էր լավ ապրել կաշառքով, այլասիրությամբ եւ ծախելով, չեկից դիներ ուրիշ կերպ հնարավոր էր լավ ապրել։ Ուրեմն այս սերնդի պորտալները պիտի կտրել։ Իրավագիտության ֆակուլտետը արմատապես ռևիզիայի պիտի ենթարկվի։ Մեր իրավագիտության կադրերի նորացումով եւ այսպես ասեմ, հա, մեր ավանդույթների եւ մնացածի են ոչ թե երթվեն, որ իրենք փոխվել են, այլ տեսնել եւ փոխել։ Սրանք խնդիրներ են եւ բայց 4-րդ Պարոն Շինյան, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Գալիքի սպասումով հաղորդաշարը Լևոն Շինյանի եւ Տիգրան Հարությունյանի հետ։ Պարոն Շինյան, նախորդ հատվածում մենք խոսում էինք տեսլականին մասին, բայց էլի շեղվեցինք դեպի գոհապետություն։ Տեսլականի սկզբունքները ճշտեցին։ Հիմա ես օրինակ այսպեսի առաջարկություն ունեմ ձեզ։ Օրինակ ինչ կարծիքի եք, եթե մեր ընտրական օրենսգրքում այնպեսի մի փոփոխություն անենք, որ բոլոր կուսակցությունները պարտավոր են նշել այդ տեսլականը, ընդ որում ոչ թե այսպես ազատ շարադրանքով, ինչպես հիմա կա տարբեր ծրագրերում, այլ ասենք օրինակ մասնագետների մի խումբ մշակի պետության այսպես ամենակարևոր սկզբունքներին վերաբերող հարցերը եւ կուսակցությունները պարտավոր լինեն բոլոր այդ հարցերին, որոնք որ բոլորի համար պարտադիր կլինեն, պատասխանել։
Այդ դեպքում ժողովրդի համար պարզ կլինի, թե այս կուսակցությանը կամ այն կուսակցությանը ընտրելով ինչ է իրենց սպասում։ Որովհետև մենք ցավոք սրտի միջև օրս աշխատում ենք հետևյալ կերպ։ Այսա լավ տղա է, իրան ենք ընտրում, այսա կարգին կբերի։ Եվ այդպես արել ենք իմիջիալոց եւ երկու անգամ առնվազն արել ենք, մեկը 91 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, մյուսն էլ այս նախորդ պարլամենտական ընտրություններում, երբ որ վստահում էինք Նիկոլ Փաշինյանին։ Արդյոք այդ եղանակը դուք համարում եք ընդհանրապես քաղաքագիտության տեսակետից, պետության կառուցման տեսակետից խելամիտ։ Մենք այդ ձեր ասած ունենք, այսինքն բացարձակորեն կողմ եմ, չնայած այդ ձեր չեն ասում, ամբողջովին կողմ եմ ձեր առաջադրած խնդրին, որ բոլոր կուսակցությունները դրանք պետք է ընդունեն եւ առաջինը դա Հայաստանի Հանրապետության հռչակագիրն է, որը մեկը հռչակագիրին դեն գնալու իրավունք չունի։ Հիմա մենք հեղափոխության իդեալների մեջ, ես դա շատ եմ ասել, հիմա վերջին անգամ ասեմ, որ գործը սկսվում է, մեր ձեր հարցադրման մեջ։ 4-րդ հանրապետություն պետք է ստեղծենք հռչակագրի ուրեմն շրջանակներում։ Այս փակում է բոլոր հարցերը, որտեղ փայլուն հռչակագիր է։ Փայլուն, ասեմ, իսկապես եմ ասում։ Եվ դա այն է, ինչ որ այն ժամանակ անկախացող Հայաստանը աշխարհով մեկ էլի սփյուռքը այսպես կպած էր, էլի գործի, երբ որ ժողովուրդն այնքան ճված չէր, այսպես աղքատացած, հարստացած, այս բաները չկային, հռչակագիրն ընդունվել է եւ բավականին մեծ հաջողությամբ։ Այնպես որ ձեր ասածը հեղափոխության իդեալների առաջինը ես կասեի, սպարագայում վերադարձն է հռչակագրին աղբանոց գծելով բոլոր այդ թղթերը, որ սահմանադրություն, ես սահմանադրություն չեմ վարկաբեկում, երբ որ դրա տակ սրանք սկսեցին գիշատչորեն երկիրը ավերել եւ ուրիշի տնօրինության տակ տանել։ Այնտեղ իմիջիալոց կարող եմ Գևորգյան Համլետի պատվին ասել, որ կարծեմ կամ 11-ը կամ 7-րդ հոդվածը ես ու Համլետն ենք գրել։ Հիշում եմ նույնիսկ, երբ որ Գաբրիել Մեխակը մեզ պատգամավորեր, եկավ առաջադրանք տվեց շտաբ, ձևակերպեք, էս ինչ է, էս եւ քննարկեցինք, ինքը գնաց, որտեղ այնպեսի խանդավառ օրեր էին։ Մենք որտեղնիկի այսպես այս բարձրաշենքում նստած ձեր հետևում նստեցինք մի քանի ժամ, երկուսով արեցինք, մեխագետարավ կարդացին եւ շատ լավ անցավ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ուզում եմ ասել, վերադառնանք հիմա ես դա Համլետի համար ասեցի, որ այսպեսի մտավորական ենք ունեցել։ Այն չենք տեսել սողացողները, որ միշտ երևում են մեդալներով, բաներով, սրանք են Ազգալյանի նման ազգային հերոսներ։ Ուզում եմ ասել, սա կամ եք, երկրորդ ձեր ասած լինում արդեն սահմանադրության մեջ։ Եթե լավ կլիներ, եթե դա սահմանադիր ժողովով ընդունվեր, այսինքն էլ վեճ չէր լինի։ Վեճ բանավեճ, որովհետև սա երկու բան ընդունում ենք, դրանց շրջանակներում մտածում ենք, մնացած այնտեղ մի մասը կլինի լիբերալ ազատական, այսինքն հա, ծայրահեղ ազատական, մեկը կլինի սոցիալիստ, մեկը կլինի ազգայնական, մյուսը կլինի քրիստոնյա դեմոկրատ, թե չգիտեմ ինչ, քաղաքացու որոշում, ինչ որ գուսակցություններ կան, չէ՞։ Արդեն խնդիր չի, բոլոր, ասենք սպեկտրը սահմանվեց, ձեր ասած, հստակ է, օրինակ հռչակագրին դեմ կանալու սահմանադրական իրավունք էլ չկա։ Եթե որևէ մեկը գնա հիմա իշխանությունը հետևի իրավունք չունի թողելու դրան հակառակը, դա հանրաքվեով է անցել, ինչքան հիշում եմ, այնպես հրաշալի, բայց լավն էին քնայել, ինչպես անգլիացիները 1000 քանի թվիներ, չէ, այն մարդու իրավունքների խարճան, որ ընդունեցին։ Մինչև հիմա դրա շրջանակներում են ապրում, մնացածը։ Այսինքն դրանք կա մեզ համար, մենք փորձենք ծես այդ միասին հաղորդում առ հաղորդում դրա շերտերը եւ այլն բացենք, ենթադրելով որ բոլոր դեպքերում կոռուպցիոն վիրուսակիրը կհանգստանա եւ չի օգտագործի իրավիճակը սրի, որ մենք անընդհատ օրախնդիր հարցերի մեջ մնանք, ինչպես որ ուրիշ կերպ հնարավոր չլինի։ Տարբերություններ համեմատական քաղաքական տեսակետից տեսնենք, ինչ կան կհասկանանք, ինչ կանենք եւ կասենք մեր ժողովրդին, առանց որևէ մեկին վիրավորելու բան, բայց կլինի դաժան քննադատություն։ Բայց մեր սկզբունքը կլինի քննական է։ Ես մի բան ասեմ էլի, որովհետեւ կարծում եմ, որ շատ են լսողներ, մանավանդ ուսանողներ, պատմության ինստիտուտի ասպիրանտներ, համալսարանից, մանկարժականից դասողներ շատ կան ասել։ Մենք պետք է ուղղորդենք մեր ազգային ավանդույթի մտածողության շրջանակներում։ Տեսեք, մենք չունենք
Հայաստանի կամ հայ ժողովրդի քննադատական պատմություն։ Մենք ունենք երկու խոշորագույն պատմաբաններին եմ հիշատակել, որ մեթոդ իմաստով հասկանա նաև այսօր պարլամենտականը, նախարարը եւ այլն։ Մանանդյան եւ Ադոնց, խոշորագույն մեր պատմաբանները։ Նրանք գրել են Հայաստանի, մյուսներն են արել, բայց խոշորն եմ ասում։ Նրանք ոչ թե գրել են Հայաստանի քննադատական պատմություն, այլ գրել են Հայաստանի քննական պատմություն։ Քննելը զննելն է, չէ՞։ Ես օրինակ, եթե նկատել եք իմ մարմատ չունեմ քննադատության, ինը քննություն է։ Զննենք, այսինքն անալիզ անենք, տեսնենք, ելքերը որոնենք եւ կարողանանք եւ մերժենք եւ հաստատենք, եթե ի վիճակի ենք։ Առաջարկս է։ Նաեւ այդ համախմբի մեջ գոնե ես ու դուք, հա? Քննական վերլուծություն, քաղաքագիտական, համեմատական քաղաքական շրջանակ։ Ես ընդհանրապես ուզում եի ասեի, որ մենք նախատեսել ենք, ես նույնիսկ չէի հասցրել ձեզ հետ դա ուրեմն քննարկել այդ հարցը, որ ուզում ենք սկսել հաղորդաշար հռչակագրի վերաբերյալ տարբեր քաղաքական ուժերին, մարդկանց բերել եւ փորձել խոսել այդ հռչակագրին, որովհետեւ եթե մենք ելնենք հռչակագրից, ապա այդ պետության տեսլականի, տարբեր տեսլականների խնդիրը դուրս է գալիս, որովհետեւ այնտեղ բավականին հստակ շարադրված է պետության ձևը, այն ինչի գնացել են մարդիկ, ինչի քվեարկել են, ինչի խանդավառել են։ Ընդերքը հայտարարված է պետական սեփական, չէ՞։ Ընդերքը Ընդերքը ժողովրդական սեփականություն։ Պետական է։ Կնանք առաջ դուք քննենք։ Չէ, բանում ժողովրդական սեփականություն։ Այսինքն հռչակագիրը վերադարձնում է պետության լավ, բայց դա քննենք հետո էլի։ Ամեն դեպքում հայո, դա հարց է, բայց այսպես թե այնպես մենք իրոք մեր հաղորդումների ընթացքում, պարոն Շինյան, ես կարծում եմ, որ ամենաճիշտը պետք է լինի մաս առ մաս, այսպես բաժին առ բաժին հստակ քննարկենք այն պետության կառուցվածքը, այն պետության մոդելը, որին գնալու ենք մենք 2 տարի հետո, ասենք ընտրությունների ժամանակ եւ այդ պարագայում արդեն այլևս չի լինի այն հապճեպությունը, այն դե չկա էլի։ Մենք հասցրած կլինենք համաժողովրդական քննարկում անել այդ բոլոր հարցերի շուրջը եւ մարդիկ կողմնորոշվեն ինչ են ուզում։ Անում ենք, դե խոստացել ենք, հիմա եթե ֆորս մաժոր ճառաջացնեն նոր հրայրերը, հա, հրայր, քրեական պատասխանատվությունը խուսափելու համար, ուրեմն երգիրը շիկացնել, որպեսզի չկուլակաթափվեն, էլի։ Եթե այս բաները չլինեն, դե մենք հանգիստ կաշխատենք, ինչն է, մեզ խանգարող ոչինչ չունի։ Ես կարծում եմ ֆորս մաժոր չկա, բայց այն, որ ասենք նույն քրիստոնյա դեմոկրատական կուսակցություն ձեր կողմից դեռ կներկայացվի եւ մենագիզդի չի կայացած աշունը դուրս կգանք մենք կազմակերպական հարցեր ունենք այսպես սկզբունք ընտրել ենք արդեն ընկերների հետ այսպես ուրեմն շտաբ ենք տանտաղ եւ քանի որ մեզ շատ քիչ ժամանակ է մնում պարոն Շինյան մենք չենք կարող պատասխանել հեռախոսազանգերին որի համար ես ներողություն եմ խնդրում Ես կուզենայի, որ 2-3 բառով դուք անդրադառնայիք Նիկոլ Փաշինյանի գաղափարին, որ հաջորդ պարլամենտում լինելու են միայն հեղափոխությանը սատարող ուժերը, այսպես ասենք։ Ես բառացի չեմ հիշում իր ձևակերպումը, բայց արժեքներ բաժանողները։ Այո, ասես ժողովրդավարական արժեքներ։ Բառացիորեն մի կես րոպեվա ընթացքում է դա։ Ուրեմն այստեղ կասեմ, կարծեմ որ Նիկոլ Փաշինյանը առանձնապես բան չասես, լավ էր որ իշխանության կամք դրսևորվեց, որովհետև նոր Հայաստանը հնով չի ստեղծվի, դա 2 տարին ապացուցեց, հա։ Ինչքան ուզում են իրենց կուսական տեստան եւ քրեական այս կամ այդ տապալված իրականությունը քաղաքական սոուսով մատուցեն, դե մենք հարիվ չենք կներեք կամ ժողովուրդը։ Ըմս որ նա շատ դիրքորոշումը հայտնեց, որ հեղափոխությունից ստացել է պատգամ, ստեղծել նոր Հայաստան, այդ Հայաստանում պետք է լինեն նրանք, ովքեր սատարել են։ Շատ լավ, պարոն Շիրինյան, մեր ժամանակը ավարտվեց, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր սիրելի հեռուստադիտողներին իրենց մասնակցության համար հաղորդմանը, ճիշտ է այս անգամ մենք չլսեցինք նրանց հեռախոսազանգերը, բայց մենք կաշխատենք անդրադառնալ իրենց դիտողություններին եւ հարցերին հետագա հաղորդումների ընթացքում։